Շնորհակալություն, պարոն Գաբրելյան, ձեր կենսագրությունն ու անցած փորձը աշխատանքային, որ կարդում եմ, տեսնում եմ, կարծում ավելի ճիշտ ընտրություն կլներ առողջապահության հանձնաժողով գնայիք, բայց դա ձեր թիմի որոշումն էր։ Տեսեք, պարոն Գաբրելյան, իմ հարցը ինչու՞մ է կայանում։ 2022 թվականին ստեղծվել է 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող հանձնաժողով, որի անդամ եղել եք դուք։ Այնուհետև ըստ ինձ օրենքի խախտումով երկարաձգվել է եւ շուրջ տարի ու կես էլ ավել հույժ գաղտնի ինֆորմացիա տիրապետել են հանձնաժողովի անդամները։ Ճիշտ է, վերջի հատվածում դուք չեք եղել արդեն հանձնաժողովի անդամ, բայց 25 թվականի սեպտեմբերին հայտարարվել է այդ հանձնաժողովի աշխատանքի ավարտ։ Նախկին իմ գործընկերներն ընդդիմադիր հայտարարել են, որ սա քաղաքական նպատակ է հետապնդում, չեն մասնակցել հանձնաժողովին, որը կարծում եմ ճիշտ են արել։ Հիմա որ դուք դառնում եք պոտենցիալ հանձնաժողովի նախագահ, կարող եք հստակ ասել, պատրաստ եք ամբողջությամբ հրապարակել այդ զեկույցը, ոչ մասամբ, որովհետև եթե փորձեք կտրատած ինչ-որ մի բան հրապարակել, մենակ կոպիտ ասած, որը ձեզ ձեռ է տալիս, այդ կասեք, կամ քաղաքական ինչ-որ դիվիդենդ չայելու հետ կապված մի երկու կսկտուր բան հրապարակեք։ Հարցը հստակ է, ամբողջական զեկույցը դուք պատրաստ եք հրապարակել եւ քանի որ ժամանակ էլ ունեմ, մի հարց էլ եթե ժամանակ ունենաք պատասխանեք, ուղղակի չեմ կարողանում հիշել որտեղից, ասում եմ, որ հանձնաժողովի անդամների կեսը չեն ստորագրել ոնց որ այդ զեկույցի տակ։ Տիրապետում եք այդ ինֆորմացիային ստորագրել են թե չէ եւ եթե չեն ստորագրել, ինչու չեն ստորագրել։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Մանուկյան։ Նախ եւ առաջ կանցնում եմ յուրաքանչյուր մարդ ինքն է որոշում իր ցանկությամբ, թե ինքը այս կամ այն բանը ցանկանում է թե ոչ։ Ես հաշվի առնելով այդ թվում նաեւ մասնագիտական գիտելիքս եւ փորձս ցանկացել եմ այս հանձնաժողովի նախագահ թեկնածու ընտրվել, ինչին իմ ընկերները հավանություն են տվել։ Ինչ վերաբերվում է 44-օրյա զեկույցի հետագա ճակատագրին, կարծում եմ այն պետք է լուծվի բացառապես հանրային հաշվետվողականության, թափանցիկության, օրենքի եւ օբյեկտիվության սկզբունքներին համապատասխան, առանց կանխակալ գնահատականների, որովհետեւ մեր հասարակության իրազեկված լինելու իրավունքը չի կարող հաթարվել։ Ինչ վերաբերվում է ձեր այն հարցին, թե հանձնաժողովի անդամներից ովքեր են ստորագրել, ովքեր ոչ, ապա ես հանդիսացել եմ այդ հանձնաժողովի անդամ, իմ մանդատը վայր դնելուց հետո, երբ որ զեկույցը պատրաստ է եղել արդեն, ես այդ զեկույցին չեմ ծանոթացել եւ ես իմ ստորագրությունը այդ զեկույցի տակ չեմ դրել, կարծում եմ այսքանը։ Արձագանք։ Պարոն Գաբրելյան, իմ հարցը շատ հստակ էր, կա զեկույց, դուք պատրաստ եք այդ զեկույցը հրապարակել, թե ոչ, դուք իրավահաջորդն եք այդ հանձնաժողովի ճակատագիրն ինչ եղավ վերջ, հետ եմ ուզում հասկանամ, ինչի համար եմ ասում, դուք եղել եք, ուսումնասիրել եք, կեսը ստորագրել են, մյուս կեսը չեն ստորագրել, ես ասեցի, որ դուք չեք եղել ավարտի ժամանակ ու դուք չեք ստորագրել, դի պարզ էր, բայց հանձնաժողովը հիմնականում բաղկացած, եթե կամ ամբողջությամբ բաղկացած է եղել ՔՊ-ից ու մի մասն չի էլ ստորագրել։ Եվ այդ քաղաքական շահարկումներից զերծ մնալու համար հասկանանք, եթե օրինակ համար որոշել եք այն ժամանակ շոու անել, արել եք, լավ փորձ չեղի, ավարտել եք։ Հիմա դուք պատրաստ եք դա հրապարակել, ճակատագիրը դրա ինչ է վերջապես։ Դուք հանձնաժողովի նախագահն եք, ուզեք չուզեք դրա հասցեատերը ուղիղ դուք եք։ Այսինքն ես ուրիշ մարդու չեմ էլ կարող այդ հարցը ուղղել, պարոն Գաբրելյան։ Մի հստակ ասեք, դուք պատրաստ եք հրապարակելու թե չէ։ Ձեր գնահատականը։ Շնորհակալություն։ Պարոն Մանուկյան, շնորհակալ եմ ձեր արձագանքի համար, բայց շոուից, որ ասում եք, այնուամենայնիվ խնդրում եմ հաշվի առնել, որ ինձ է ուղղված այդ ձեր ասելիքը, կարծում եմ այդքան է տեղին չի, որ շոուն ու ես նույն հարթության մեջ եք դնում։ Էլի կրկնվեմ, քանի որ հարցը ինձ է ուղղված, ինչպես որ ասեցի, իմ չստորագրել այդ թվում, սենց մեկնաբան եմ ձեզ, իմ չստորագրել այդ թվում, չեք կարող այդ հարցը ուղիղ տալ եւ ուղիղ պատասխան ակնկալել։ Գոյություն ունի Հայաստանի Հանրապետության համապատասխան օրենքները։ Ես իմ կարծիքով, խնդիրը որտեղ է եղել, խնդիրը ըստ իս եղել է օրենքների սխալ մեկնաբանության մեջ, որ մենք ի վերջո ունեցել ենք այն իրավիճակը, որը որ ստեղծվել է, այսինքն մեր հանրությունը իրազեկված չի սույն
զեկույցի վերաբերյալ եւ հենց այդ կոնտեքստում եմ ասում, որ Վիլեն Գաբրիելյանի որոշելիքը չի, ոչ էլ Պաշտպանության եւ Անվտանգության հանձնաժողովի նախագահի որոշելիքը չի, բայց Վիլեն Գաբրիելյանի ցանկությունն է, որպեսզի այո, այդ զեկույցը պետք է մեր հանրությանը հասանելի լինի։ Նարեկ Կարապետյան